1.450.152, ճիշտ այսքան զբոսաշրջիկ է հյուրընկալվել Հայաստանում 2019 թվականի հունվարից սեպտեմբեր ամիսներին։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ 14.4% աճ է գրանցվել։ Սա վկայում է մեր երկրում զբոսաշրջության դինամիկայի մասին, նշում է Տուրիզմի Հայկական Ֆեդերացիայի նախագահ Մեխա Կապրեսյանը։ Սա արդյունք է և վարվող պետական քաղաքականության և պետական մասնավոր համագործակցության և իհարկե մեր մասնավոր հատվածի ջանքերի, նրանց ստեղծագործ գործունեության, նրանց ներդրումային ակտիվության։ Հայաստանը որպես զբոսաշրջային ուղղություն բոլորից շատ դիտարկում են ռուսաստանցիները, աճ է գրանցվել Կորեայից, Չինաստանից, Ճապոնիայից, նաև սկանդինավյան երկրներից այցելող զբոսաշրջիկների շրջանում։ Շարունակում են աճել և ծոցի արաբական երկրներից և Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Եվրոպայից այցելությունները։ Իհարկե Ռուսաստանից նույնպես մենք աճ ունենք, նաև հենց այս տարի երկու ժամանակահատվածի համար, իսկ բացարձակ թվով դեռևս Ռուսաստանը մնում է ընդհանուր այցելությունների մեջ գերակշիռ մասնակազմում։ Մեր երկրում աշխուժանում է նաև ձմեռային տուրիզմը, առաջիկայում թիրախավորված մարքեթինգային արշավը իրականացվելու Ռուսաստանում, Չինաստանում և Վրաստանում։ Խնդիր է դրված ձմռանը աշխուժացնել դեպի Գյումրի ուղղությունը։ Ավանդական ջերմուկի ու ծաղկաձորի կողքին ավելացել են նոր կենտրոններ։ Շիրակի մարզում, Աշոցքի հիմնականում տարածաշրջանը, որտեղ ի տարբերություն, ասենք, ծաղկաձորի ջերմուկի, որտեղ ավելի շատ ձմեռային զբոսաշրջությունը ավելի շատ լեռնադահուկային է, այստեղ, այսպես ասած անգլերեն ասում են cross country skiing, այստեղ պարզապես դահուկային սպորտաձևեր են զարգանում, եւ գյուղական համայնքներում ակտիվություն են ցուցաբերում։ Վերջին շրջանում իրականացվում են նաև զբոսաշրջային առումով մեծ նշանակություն ունեցող ճանապարհների վերանորոգման եւ բարենորոգման աշխատանքներ, հյուրանոցներ են կառուցվում։ Այս հանգամանքը կարևորում է Մեխա Կապրեսյանը։ Հասմիկ Օհանյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։